Ավական ու արգելի անդամներ, մինչև օրակարգին անդրադառնալը, ղեկավարելով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 31-րդ հոդվածի 5-7 մասով տեղեկացնում եմ։ Համաձայն Երևանի ավական ու 22/12/2020 թվականի Գարանե Մելքո Մելքոմյանի Երևանի քաղաքապետի տեղական նշանակվելու մասին համար 299-ը որոշման Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 27-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետի եւ կենտրոնական ընտրված հանձնաժողովի 2020 թվականի դեկտեմբերի 24-ի համար 27 արձանագրության Երևանի ավականո Իմքայլի կուսակցությունների Դաշինքի ինտերական ցուցակից ընտրված եւ լիազորությունները վարաժամկետ դադարած ավականո անդամ Գարանե Մելքո Մելքոմյանի մանդատը տրվել է Իմքայլի կուսակցությունների Դաշինքի ինտերական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Անուշ Քլոյանին։ Շնորհակալություն, Տիկին Քլոյան։ Ավականո արգելի անդամներ, տեղեկացնում եմ, որ Երևանի ավականո Իմքայլի խմբակցության քարտուղար Հասմիկ Խաչունցը վայր է դրել խմբակցության քարտուղարի իր լիազորությունը եւ Իմքայլի խմբակցության կողմից խմբակցության քարտուղար է ընտրվել Արմեն Գալջյանը։ Պարոն Գալջյան, շնորհավորում եմ։ Ավականո արգելի անդամներ, տեղեկացնում եմ նաեւ, որ օրակարգի նախագծի 5-րդ եւ 19-րդ հարցերը հանում են քննարկումից։ Ավականո նիստի օրակարգի նախագծում 5-ը եւ 19-ը դա ֆինանսական մասով հարցեր են, որը արտահերտ նիստով կարծում եմ ուրբաթ օրը կհավիրենք նիստ, առանձին դրանք կքննարկենք, այո։ Եվ ավականո նիստի օրակարգի նախագծում այս պայն ընդգրկված է 17 հարց, օրակարգի նախագիծը ձեզ տրամադրվել է, առաջարկություններ կամ հարցեր Պարոն Խաժակյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Մալուսյան։ Ես ինչպես նախորդ նիստին, այս նիստին չեմ առաջարկի իմ նախագիծը ընդգրկել օրակարգում, պարզապես տեղեկացնում եմ, որ մեր կանոնակարգի 27-րդ կետին համապատասխան իրավական ակտի ընդունման նախաձեռնություններն ավականո նիստում քննարկում են ստացված օրվանից ոչ ուշ, քան 4 ամսվա ընթացքում։ Ես նախագիծը կառավարությանն ուղղված ուղերձը հրաժարականի մասով ներկայացրել եմ նոյեմբեր ամսվա վերջին եւ կարծում եմ սա վերջին, այսինքն երրորդ ամիսն է եւ եկող ամիս ես պետք է խնդրեմ ձեզ, որպեսի մեր կանոնակարգով սահմանված կարգով այդ նիստը, այդ նախագիծը ներառվի եկող կամ արտահերտ նիստի օրակարգում 4 ամսվա ժամկետը հստակորեն պահպանելու համար։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Խաժակյան։ Եթե չեմ սխալվում, այնտեղ ինչ-որ իրավական մասով նաև անցած նիստին, հա, քննարկումներ են եղել, ես մեր իրավաբանների հետ քորթակցեմ, հասկանամ, բնականաբար օրինական ընթացք կտանք ամեն ինչին, այսպես ասեմ։